Տիգրան, բարև ձեզ, շնորհակալ ենք, որ ընդունեցիք մեր հրավերը. EcoVille ընկերությունը հայաստանյան շուկայում արդեն երկար տարիների պատմություն ունի. Կպատմեք, թե ինչից է սկսվել ընկերության ճանապարհը և ինչ է առաջարկում հայաստանյան շուկային այսօր։ Բարև ձեզ, Գոհար։ EcoVille արդյունքները դեռ 2004 թվականից են, այսինքն երբ այն ժամանակվանից, երբ մենք ընտանիքով սկսեցինք զբաղվել վերականգնող էներգետիկայով, ավելի մասնավորապես հիդրոէներգետիկայով, ընթացքում շփվելով մեր արևմտյան գործընկերների հետ, որտեղ ոլորտը արդեն զարգացած էր, արդեն բավականին լուրջ փորձառություն ունեին, ավելի ու ավելի համոզվեցի, որ շատ մեծ հնարավորություն կա այս ոլորտի զարգացման մեջ և այսպես ասած, սա է մեր ապագան և այստեղից է սկսվում էներգետիկ հեղափոխությունը։ Եվ 2015 թվականին վերջապես, այսպես ասեմ, նախաձեռնեցինք կազմակերպության հիմնադրումը, այն ժամանակ դեռ առաջնեկներից էինք, այսինքն քիչ կազմակերպություններ գոյություն էին շուկայում, դեռ շուկան զարգացած չէր, մարդիկ տեղյակ չէին, ընդհանրապես ինչ արևային էներգետիկան, ինչ առավելություններ եւ հնարավորություններ է տալիս։ Մի երկու տարի, այսպես ասած, բավականին դանդաղ տեմպով էր աճը ընթանում, եւ հիմնական պատճառը այն էր, որ ավելի շատ մենք փորձում էինք եւ մենք իրականում կրթում էինք մարդկանց, փորձում էինք տարբեր սեմինարների, տարբեր միջոցառումների միջոցով տեղեկացնել, թե ինչ արևային էներգետիկան, ինչ առավելությունների, նոր մտածել վաճառքի մասին։ Դրանից հետո ունեցանք արդեն բավականին աճ, բավականին մեծ թիմ, սկսեցինք հավաքել տարին տարվա վրա աճը երկնիչ թվերով էր։ Հիմա կարող եմ վստահությամբ ասել, որ ունենք մոտավորապես 200 հոգանոց թիմ միայն Հայաստանում, բայց նաև ունենք մասնաճյուղեր, որի մասին մեծ աճիկով ավելի մանրամասը կպատմեմ։ Ինչ է առաջարկում մեր ընկերությունը։ Կարող եմ այստեղ երևի հարցին ընդհանուր պատասխանել մասնավորապես, ընդհանուր առմամբ առաջարկում է արժեք մեր հաճախորդին, արժեք մեր բաժնետերին և արժեք բնականաբար մեր շրջակա միջավայրին։ Այն մեծ ծառայությունն է, որ մեր կազմակերպությունը մատուցում է։ Ավելի մասնավորապես, մենք համագործակցում ենք աշխարհահռչակ առաջատար արտադրողների ընկերությունների հետ, ներկայացնում ենք այդ ընկերություններին և ամենակարևորը ունենք երկարաժամկետ մոտեցում, որը միտված է մեր հաճախորդներին գոհացնելուն և լավ արժեք ստեղծելու մեր հաճախորդների համար։ Այսինքն ճիշտ ժամանակին, ճիշտ վայրում գտնվելով կարողացաք այդ մշակույթը բերել մեր երկիր, շատ ողջունելի է։ Այսքան տարիների փորձից ելնելով, իրականում ինչպես եք գնահատում Հայաստանում արևային էներգիայի օգտագործման ներուժը։ Ներուժի զուտ արևային ներուժի տեսանկյունից բավականին շատ մեծ է Հայաստանում պոտենցիալը, այսինքն դա, եթե շատ չմանրամասնեմ, օրինակ արևային օրերի քանակով, արևի ճառագայթ ներուժությամբ, բայց կան որոշակի խոչընդոտներ, չնայած այս տարիների ընթացքում բավականին արագ զարգացման կան խոչընդոտներ, որոնք պետք է հարթվեն, որպեսզի այլ ավելի, այսպես ասած, հասարակական և համընդհանուր դառնա արևային էներգետիկան։ Օրինակ, շատ խնդիրներ կան մեր ենթակառուցվածքների հետ կապված, մեր նույն ենթակառուցվածքների, որպեսզի մենք արտահանենք Հայաստանից էլեկտրաէներգիան, տեխնիկապես միանշանակ հնարավոր է, հատկապես այսօր, որ կուտակման համակարգերը, ակումուլյատորային համակարգերը ամբողջ աշխարհում ամենազարգացող ոլորտներից են, հնարավոր է լինելու, կարծում եմ, 5-6, մաքսիմում 10 տարի հետո ամբողջությամբ, նույնիսկ մոտ ամբողջությանը ստանանք մեր էներգետիկան, էներգիան վերականգնողից և մասնավորապես արևից։ Եթե փորձեմ ընդհանրացնել, բավականին արագ տեմպով զարգացել ենք, բավականին լավ արդյունքներ ունենք, բայց շատ տեղ ունենք աշխատելու։ 2020 թվականի Արցախյան պատերազմի օրերին EcoVille մի նոր պրոդուկտ է ստեղծել, կոչվում է Արեգա։ Կպատմեք, խնդրում եմ, մի փոքր այդ պրոդուկտի ստեղծման մասին։
Ինչպես մեր շատ հայրենակիցներ, մենք եւս ունեցանք մեր համեստ ներդրումը օժանդակելու մեր բանակին, մեր տղաներին, եւ մյուս ուղղությունների հետ համատեղ մենք այս արեգա պրոդուկտով, այն ժամանակ դեռ բնականաբար անուն չուներ եւ բրենդը որպես այդպես ինչ ուներ, մենք տրամադրում ենք սահմանագծում այն առաջնահերթ էներգետիկայի օգտագործման համար, տրամադրում ենք արևից ստացող էներգիա եւ կուտակիչներ, այսինքն դրա միջոցով մարդիկ կարող են նաեւ գիշերը առաջնահերթ առաջին անհրաժեշտության օրինակ հեռախոսների դիսկավորում եւ այլ նման պահանջները բավարարել։ Հետո տեխնիկապես շատ հաջողված պրոդուկտ է, շատ հաջողված պրոդուկտ կարողացանք ստանալ, եւ պատերազմից հետո մեզ ակնհայտ դարձավ, որ իրականում մենք ստեղծել ենք մի պրոդուկտ, որը ունի պոտենցիալ լայն կիրառություն ունենալու, այսինքն կիրառություն ունենալու ռազմական ոլորտից դուրս։ Հետևաբար ինչ պետք է անենք, պետք է բարելավենք ֆունկցիոնալ տեսանկյունից, ավելի լավ փաթեթավորում ստեղծենք, էսթետիկ տեսանկյունից զարգացնենք եւ հանձնենք շուկային։ Շատ հաճելի է, երբ Հայաստանում ստեղծված ընկերությունը ունենում է մի պրոդուկտ, որը ծագումնաբանությամբ հայկական է եւ այնուհետեւ ներկայացվում է արդեն միջազգային շուկայում։ Որքանով ես տեղեկացված եմ, EcoVille ընկերությունը ներկայացված է ոչ միայն Երևանում եւ հայաստանյան մարզերում, այլ նաեւ Վրաստանում եւ ԱՄՆ-ում։ Կպատմեք, խնդրեմ, որն է եղել այն բեկումնային պահը, երբ ընկերությունը որոշել է մուտք գործել միջազգային շուկա, եւ իհարկե ինչ դժվարություններ է ունեցել։ Իհարկե, երբ նոր է սկսել գործարարությամբ զբաղվել, ես միշտ ունեցել եմ այն տեսլականը, որ պետք է Հայաստանում ստեղծված կազմակերպության այսպես ասած մասնակից ամենայն դեպս կամ հիմնադիր լինեմ, որը որ գործունեություն կծավալի միջազգային շուկաներում եւ այսպես ասած կունենա պատրաստված է Հայաստանում վերնագիրը, պիտակը, ու բնականաբար դա լինելու էր այն ժամանակ, երբ մենք կարող է արդեն հիմնավորված կլինենք Հայաստանում, կունենայինք արդեն հաստատված գործունեություն կայացած շուկայում, եւ նոր պետք էր մտածել արտաքին շուկաների մասին։ 2019 թվականից մինչեւ համավարակի սկսելը արդեն հիմնեցինք Վրաստանի մասնաճյուղը, բայց բավականին բարդ ընթացավ զարգացումը, հաշվի առնելով մեր այդ սահմանափակումները եւ այլն եւ այլն, բայց կարող եմ վստահությամբ ասել, որ այսօր մենք այնտեղ առաջատար ընկերություն ենք, ունենք բավականին լուրջ պրոյեկտներ, արենին բավականին լուրջ նախագծեր, բավականին մեծ նախագծեր, եւ զարգացումը կարող եմ ասել բնական օրենով ընթանում է։ 2021 թվականին հիմնադրեցինք ԱՄՆ-ի մասնաճյուղը, ավելի ճիշտ մասնաճյուղերը Կալիֆոռնիա եւ Տեխաս նահանգներում։ Այսօր արդեն 2-2.5 տարի հետո կարող եմ ասել, որ ունենք շուկայում մեր դիրքը, մեր մրցակցային առավելությունները կազմակերպությանը ճանաչում են։ Նշեմ, որ չենք ներկայանում EcoVille անվանումով, այնտեղ ներկայանում ենք Solarify անվանումով, եւ ես բավականին դրական եմ տեսնում զարգացումը, հաշվի առնելով նաև ԱՄՆ-ի մեծ պոտենցիալը, մեծ հնարավորությունները այս ոլորտում։ Նշեմ մի հետաքրքիր թիվ, որ ամբողջ աշխարհում գնահատված է մեր ավանդական էներգիայի աղբյուրներից անցումը ամբողջովին վերականգնող էներգետիկայի, այսպես մաքուր էներգետիկայի գնահատում է մոտ $110 տրիլիոն, այսինքն մենք հասկանում ենք, թե ինչ հնարավորություն կա բիզնեսի տեսանկյունից ամբողջ աշխարհում մեր ոլորտում։ Քանի որ հայ գործարարների ասոցիացիան զբաղվում է նաև ներդրումային ծրագրերով, չեմ կարող չխոսել ներդրումներից։ Ինչքան գիտեմ, EcoVille ընկերությունը վերջերս շատ մեծ միջազգային ներդրում է ներգրավել դեպի Հայաստան։ Խոսենք, խնդրում եմ, ռազմավարությունից եւ ինչ նորությունների սպասենք։ Դուք շատ ճիշտ եք, վերջերս մենք համագործակցություն, հոստումնալից համագործակցություն ստեղծեցինք EcoVille ընկերության եւ Amber Capital-ի
միջև, որը Եվրոպայում հիմնադրված եւ բավականին ճանաչված ներդրման ֆոնդ է։ Սա մեզ հնարավորություն կտա շատ ավելի արագ տեմպերով եւ շատ ավելի մեծ հնարավորություններ է տալիս զարգանալու եւ հասնելու մեր նպատակներին։ Նշեմ, որ Amber Capital-ի հետ մեր համագործակցությունը հնարավորություն է տալու ինչպես մտնել նոր միջազգային շուկաներ, որի նպատակը մենք ունենք, կարծում եմ, եկող 2-3 տարվա ընթացքում գոնե մենք 4-5 նոր շուկա պետք է, այսպես ասած, նվաճենք։ Նաև այս համագործակցության արդյունքում մենք ունենալու ենք մեր ոլորտի հետ կապված արտադրությունների հիմնում եւ զարգացում, ինչպես նաեւ Հայաստանում ավելի դիրք, ավելի հզորացնելու, ուժեղացնելու մեր դիրքավորումը, ավելի լավ դիրք ունենալու շուկայի մասնաբաժնի տեսանկյունից, եւ չմոռանալ նաեւ, որ դա մեզ հնարավորություն է տալու օգտագործել իրենց փորձը։ Հայ գործարարների ասոցիացիայի համար գերագույն նպատակ է նաև խրախուսել եւ մոտիվացիա հանդիսանալ երիտասարդ գործարարների համար։ Վերլուծելով ձեր փորձը, ինչ խորհուրդ կտաք սկսնակ գործարարներին։ Ինչ խորհուրդ կտամ սկսնակ գործարարներին։ Կարծում եմ, առաջինը, որ եթե մարդը դեռ նոր է ընտրելու ինչ ոլորտ պետք է մտնի, այսինքն սկսնակ գործարարը պետք է դեռ ընտրություն կատարի ոլորտի մասով, առաջի իմ խորհուրդը կլինի, որ ընտրել ոլորտ, որը ունի շատ մեծ աճի հնարավորություն, այսինքն ոչ միայն որ գործարարը կամ նրա կազմակերպությունը աճի ոլորտում, այլ նաև ոլորտ, որը ունի մեծ պոտենցիալ աճի։ Դա շատ կարևոր է, որովհետև մեր զարգացման հնարավորությունների առաստաղը բավականին բարձրացնում է։ Երկրորդ, շատ կարևոր է, որպեսզի երիտասարդ գործարարները, ոչ միայն երիտասարդ, բայց նաև երիտասարդ գործարարները շատ ինտենսիվ զբաղվեն ինքնազարգացմամբ։ Շատ կարևոր է, հատկապես մեր ժամանակաշրջանում, երբ որ կա տեղեկատվության եւ հնարավորությունների անսահմանափակ աղբյուրներ, մարդ իրավունք չունի չզարգանա ոչ միայն բիզնես տեսանկյունից, այլ նաև անձնական հատկությունների, հնարավորությունների եւ շրջահայացության։ Եվ երրորդ կետը, որը կարծում եմ ամենակարևորներից է, պետք է երբեք չմտածել փոքր, պետք է մտածել մեծ, այսինքն պետք է մտածել ավելի մեծ, քան քո մրցակիցները, որտեղ եթե դու օրինակ սահմանափակում ես, որ ես պետք է կազմակերպություն հիմնեմ, որը միայն Հայաստանում է գործելու կամ միայն մի սահմանափակ ոլորտում է, այդ դեպքում դու սահմանափակում ես նաև քո աճելու հնարավորությունները։ Դա շատ կարևոր է, նպատակ դնել, մեծ նպատակ դնել եւ քայլ-քայլ պլանավորել այդ նպատակին հասնելը։ Կարող եմ ասել, որ սրանք 3 կարևոր կետեր են, որ սկսնակ գործարարների համար անհրաժեշտ են եւ պետք է հաշվի առնեն ցանկացած բիզնես սկսելուց կամ գործարարությամբ զբաղվելուց առաջ։ Ինչպես դուք նշեցիք, ամբողջ աշխարհում ապրում եւ արարում են լայն մտածելակերպ ունեցող հայ գործարարներ։ Շատ շուտով Հայ գործարարների ասոցիացիան կմեկնարկի իր նոր թվային հարթակը, որը նպատակ ունի համախմբել այդ հայ գործարարներին։ Որպես միջազգային ընկերության հիմնադիր, ինչպես եք դուք գնահատում, արդյոք բիզնեսը կարող է հանդիսանալ հայերի համախմբող օղակ։ Կարծում եմ, բիզնեսի միջոցով միավորել մարդկանց դա լավագույն մեթոդն է, քանի որ այստեղ համանման մտածող մարդիկ են հավաքվում, մարդիկ, որոնք արարող են, ստեղծող են, եւ գաղտնիք չէ, որ ամբողջ աշխարհում մենք ունենք բավականին հաջողված հայ գործարարներ։ Ես անձամբ իմ փորձից կարող եմ ասել, որ վերջին 2-2.5 տարիների ընթացքում բնակվելով Կալիֆոռնիայում, նույնիսկ այնպիսի գործարարների հետ եմ, հայ գործարարների հետ եմ հանդիպում, որ ում մասին մենք երբեք չենք լսել, բայց որոնք պատրաստ են մաս դառնալու հայկական բիզնես համայնքի, որոնք պատրաստ են օգնելու ոչ ավանդական տեսանկյունից, այլ օգտակար լինելու, բիզնես ծավալելով կամ համագործակցություն ծավալելով օգտակար լինելու մեր Հայաստանին, մեր հայ համայնքին, հայ գործարար համայնքին, իսկ հնարավորությունը անսահման է։ Նույնիսկ ես զարմացած եմ, թե ինչ մասշտաբի գործարարներ ունենք մենք, որոնց մասին երբեք չենք լսել։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, իսկ EcoVille ընկերությանը մաղթում ենք միմիայն հաջողություն եւ նորանոր շուկաների նվաճում։ Շնորհակալություն։